Մեկտարուց Թբիլիսիին Սուրբ Գևորգ եկեղեցին կրկինը բացի իր դռները հավատացյալների առջև։ Եթե իհարկե այստեղ տարվող ամրակայման և վերականգնման աշխատանքները ժամանակին ու պատշաճ կատարվեն։ Սուրբ Գևորգ եկեղեցու վերականգնումն իրականացվում է հայ եկեղեցու բարերարների միջոցներով։ Նախագիծն այս տարեսկզբին է մշակվել շենքի վիճակի մանրազնին ուսումնասիրությունից հետո։ Эта система укрепления фундаментов. Սա հիմքի ամրակայման համակարգն է ողջ շինության պարագծով, ինչպես ներսից, այնպես էլ դրսից։ Դուք կտեսնեք, որ ներսում արդեն մասամբ ավարտվել են ամրակայման աշխատանքները։ Հետագա աշխատանքներն այսպես են ընթանալու։ Հանելու ենք հատակի մակերեսը և բետոնապատելու ենք 40 սանտիմետր հաստությամբ։ Ամբողջ եկեղեցին կանգնեցնելու ենք երկաթ բետոնե սալաքարի վրա։ Դա կապահովի եկեղեցու ամրությունը ևս մի քանի 100 տարի, ասում է մասնագետը։ Ներսի ամրակայման աշխատանքներից հետո կսկսվի եկեղեցու ամրակայումը դրսից։ Օրախնդիր է հատկապես գմբեթը, նույնիսկ ոչ շատ ուժեղ երկրաշարժը կարող է ճակատագրական լինել։ Խնդիրը բարդ է, սակայն ոչ անլուծելի, ասում է մասնագետը։ Իհարկե, ամբողջությամբ չի հաջողվի, սակայն կփորձենք վերականգնել և փրկել աղյուսապատում։ Շինարարների զուգահեռ աշխատում են նաև վերականգնող նկարիչները։ Սուրբ Գևորգ եկեղեցին հարուստ է որմնանկարներով։ Պատմությունը վկայում է, որ դրանց հիմնական մասի հեղինակը Հովնաթանյաններն են։ Կա նաև Գևորգ Բաշնջաղյանի 4 աշխատանք, որմնանկարների ուսումնասիրությամբ և վերականգնումամբ հայ մասնագետներն են զբաղվում։ Խումբը շատ պրոֆեսիոնալ է և կարող եմ ասել, որ աշխատանքի հիմնական մասը արդեն վերևում արված է։ Եկեղեցու վերականգնման ուղղությամբ տարվող աշխատանքներին ծանոթանում է պաշտոնական այցով Վրաստանում գտնվող Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Մեկ տարի առաջ իր նախորդ այցի ժամանակ նախարարը վրաց պաշտոնակցի ու ոլորտի պատասխանատուների հետ քննարկել ու պայմանավորվածություններ էր ձեռք բերել Թբիլիսիի հայկական եկեղեցների վերականգնման հարցի շուրջ։ Ի տարբերություն Սուրբ Գևորգ եկեղեցու, վիճակը փոքրինչ բարդ է Սուրբ Նշանի դեպքում։ Թեև այս եկեղեցին վերստին կսկսի գործել, ցավոք դեռ պարզ չէ։ Վերջին 2 տարվա ընթացքում այստեղ հիմքերի ամրակայման ուղղությամբ են մասնակի աշխատանքներ տարվել։ Անցնող տարվա ընթացքում ողջ պարագծով ամրակայվել է, բացի շինության հարավային կողմից։ Սուրբ Նշանի վերականգնման աշխատանքները խոչընդոտող հանգամանքը տեղի բնակչության վերաբնակեցումն է, որոշ տներ արդեն փակում են եկեղեցու մուտքը։ 2000 թվականին Վրաստանը, իսկ 2009-ին Հայաստանը միացել են Եվրոպայի ճարտարապետական ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիային, որի համաձայն մասնակից երկրները պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցները ճարտարապետական ժառանգության պահպանման ուղղությամբ։ Վրաստանի մշակույթի և հուշարձանների պահպանության նախարարության նախաձեռնությամբ 2013 թվականին հանձնաժողով է ստեղծվել մշակույթի նախարարության, հայ առաքելական եկեղեցու Վիրահայոց թեմի, վրաց ուղղափառ եկեղեցու և ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչների ու փորձագետների մասնակցությամբ։ Սուրբ Գևորգը և Սուրբ Նշանը Թբիլիսիի այն 5 հայկական եկեղեցների ցանկում են, որոնք հանձնաժողովի գնահատմամբ առավել վատ վիճակում են և օր առաջ վերականգնման խնդիր ունեն։ Աշխատանքներում ներգրաված են նաև հայ մասնագետները։ Որոշակի իհարկե առաջընթաց ունենք պատմամշակութային ժառանգության պահպանության ոլորտում, ես տեսնում եմ մեր գործընկեր կազմակերպության, մշակույթի, Վրաստանի մշակույթի նախարարության շահագրգռվածությունը այդ խնդիրները լուծելու ուղղությամբ և կարծում եմ, որ իրենք շատ ուշադիր հետևում են և իրականացնում են այն բոլոր ուրեմն առաջարկությունները հայկական կողմի, որոնք կան։ Երկու երկրների ոլորտի պատասխանատուները պայմանավորվեցին տարին գոնե մեկ անգամ հանդիպել ու ամփոփել կատարված աշխատանքները։ Լիլիթ Գրիգորյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։